Ben hiç kalmadım. Ben genel olarak kalmayı sürdüm. Hiçbir şey değil. Ben kalmadım. Ben hiç kalmadım. Ne kadar hep antrakanın kısmı zargatın. Boş mu zargatın ve çıkayım zargatın. Niçek, dükman eklenim. Tepan gide kasa kesin. Yes, res panci de. Ne kadar çok da kasa. Elere ok, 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 Դուրեմ դի սպասի գիտեր դու ուտումներին ցանր առնա քո քաշտարնելով նաև որ մի շարք եկամահականներին փաստակ Ինչի ընտրությունների արժեքներից ընդհանուր առմամբ գոհ է քաշվի առնելով նաև այն որ ընտրություններին մի շարք եկամահականներ Ես ինչքան գիտեմ չեմ ավարտումների ես երբ որ ընտրությունները իմ կատարեմ ես հիմա 10-ին իմ մարել մեծ նորություններ էր ես էլի շփոթված որովհետև մի քան անգամ բռնին մատելս էլ ստուգին բանարին Լիշտի մոր շատ արդար մաքուրան է, թե ով ոնց է իրան տեսել, չի դեմ։ Իմ համար անձամբ զարմանալի էր եւ պետակցի որտեղ են բանի գայդա 100 ձեւի քննեցին։ Ու զննեցին, հա։ Մենք դուր չեն եկել, շատ լավ դուր եկել։ Ես դուր բարում եմ շարոտ շարը, հա, մեծ մարդ ես։ Լավ կլավուզնիկ աշխատես, որ հանգած դրադությունը թողաս, որ ժողովը զբաղվի։